Հաստաբանական ծառայություն մատուցող Ջահանգիրյան Երիցյան Partners ընկերությունը հիմնադրել են Ռաֆայել Ջահանգիրյանն ու Ռոման Երիցյանը։ Ջահանգիրյանն ավելի քան 10 տարվա դատավորական աշխատանքի փորձ ունի։ Երիցյանը մոտ 5 տարի զբաղվում է իրավապաշտպան գործունեությամբ։ Ինքը եզակին է երևի, ով իր դիմումի համաձայն դուրս է եկել իր պաշտոնից եւ սկսել զբաղվել փաստաբանական գործունեությամբ։ Սրանով ես ցանկացել եմ կոտրել այն կարծրատիպը Արցախում եւ առհասարակ իրավաբանական համայնքում ձևավորված այն կարծրատիպը, որ փաստաբանությունը այլ ընտրանք է։ Իմ կարծիքով փաստաբանությունը պետք չի լինի այլ ընտրանք եւ փաստաբանությունը պետք է կարող է նաեւ հանդիսանալ հիմնական մասնագիտական գործունեություն, որով կարելի է սկսել զբաղվել ոչ թե որպես այլ ընտրանք, այսինքն թոշակի անցնելու կամ այլ հանգամանքներով պայմանավորված աշխատանքից ազատվելու դեպքում, այլ այդպիսի ցանկություն առաջանալու դեպքում։ Ընկերության գրասենյակի բացմանը մասնակցել են նաև ներկայացուցիչներ իրավապաշտպան համայնքից։ Համոզված են, որ փաստաբանները ներդրում կունենան քաղաքացու իրավունքների եւ օրինական շահերի պաշտպանության հարցում։ Դատարանները կամ դատավորը գործը քննելիս հանդես է գալիս որպես արբիտր եւ չի կարող կողմից մեկի օկտին որևէ գործողություն կատարել, այդու նաեւ դատավարական եւ նպաստել դրանով նրա օկտին դատական ակտի կայացմանը։ Այս առումով մեծ աշխատանք ունի կատարելու հենց փաստաբանը։ Որպես գլխավոր անելիք փաստաբանական ընկերությունը նախատեսում է շոշափելի քայլեր նաեւ հանրության իրավագիտակցության բարձրացման ուղղությամբ։ Ընկերությունը նպատակ է հետապնդում ոչ միայն դատարանում կամ արտադատական եղանակով, այսինքն ոչ միայն մասնագիտական գործունեություն ծավալել կամ ձեռնարկատիրական գործունեություն ծավալել, այլ նաև անցկացնել իրավաբանական դասընթացներ, իրավաբանական խորհրդատվություն տրամադրել քաղաքացիներին, ինչի արդյունքում էլ բնավ ըստ ինձ կհասնենք նրան, ինչ ցանկանում ենք, այսինքն եթե ոչ լիարժեք, ապա որոշ չափով իրավագիտակցության զարգացման հարցում խթան կհանդիսանանք։ Ռոման Երիցյանը վստահ է, որ համատեղ ջանքերով կկարողանան ավելի լավ արդյունք ապահովել վստահորդների իրավունքների պաշտպանության գործում։ Նարեկ Սահակյան, Արտավազդ Գրիգորյան, Օրլրատվական։